Բարի լույս։ Բարի լույս, շատ սիրելի հեռուստադիտողներ, այսօր նոյեմբերի 20-ն է, օրը 2-7-ի, դրսում իսկական սուրճ խմելու եւ գիրք կարդալու եղանակ է, եւ մենք ունենք լավ խորուրդ, ինչ կարդալ, մեկ բաժակ սուրճով։ Այսօր ներկայացնում ենք Նյումեկ հրատարակչության նոր գրքերից մեկը, ֆրանսիացի Անիես Մարտեն Լուգանի «Երջանիկները ընթերցում են եւ սրճում գիրքը»։ Գրակնադատերն ասում են, որ գիրքն ունի էսպրեսոյի համ, սուրճ, ընթերցանություն եւ գլխապտույտ հաջողություն։ Էնպես որ դիտենք գովաստ, որից հետո կդիտենք սրճաբույր այս գրքի տրեյլերը, հետո մեր հյուրերի հետ արդեն կպատմենք գրքի մասին։ Եվ սուրճ կխմենք եւ կքննարկենք, հասկանանք էսպրեսոյի համը կա, թե ոչ։ Ինչպես հաղթահարել վիշտը, երբ ապրելու փոխարեն ուզում ես մեռնել։ 30-ամյա Դիանան դժբախտ պատահարի հետևանքով կորցնում է ամուսնուն եւ 4-ամյա դստերը։ Նրա աշխարհը փլուզվում է, ապրելու իմաստը կորում։ Արդյոք հնարավոր է համակերպվել անվերադարձ կորստի հետ ու սկսել նորից։ Նյումեգը ներկայացնում է ֆրանսիացի հոգեբան Անիես Մարտեն Լյուգանի վեպը, որը փոթորկել է միլիոնավոր ընթերցողների հույզերը, 10 տարում վաճառվել է 3.5 միլիոն օրինակով, թարգմանվել 35 լեզուներով։ Երջանիկները ընթերցում են եւ սրճում վեպում, հոգեբան գրողը գործի է դրել մասնագիտական գիտելիքը, ներկայացնելով փխրուն կնոջ ապրումների բոլոր երանգները։ Անիես Մարտեն Լյուգան, «Երջանիկները ընթերցում են եւ սրճում»։ Ֆրանսիական վեպ կորստի ցավը մեղմելու եւ կյանքի նոր իմաստ գտնելու մասին։ Մենք դիտեցինք ֆրանսիացի Անիես Մարտեն Լյուգանի «Երջանիկները ընթերցում են եւ սրճում» գրքի մասին պատմող հոլովակը։ Նյումեկը գիրքը ներկայացրել է իր ֆրանսիական գրքի փառատոնին եւ արդեն գիրքը վաճառքում է։ Այո, ֆրանսիացի հիվանդանոցային հոգեբան Անիես Մարտեն Լյուգանի գիրքը հայերեն է թարգմանել Հասմիկ Առաքելյանը։ Նա արդեն մեր տաղավարում է, լսենք թե ինչի մասին է գիրքը։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Հասմիկ, ուրախ ենք ձեզ տեսնել մեզ մոտ։ Սա մի գրքի պատմություն է, երբ կինը կորցնում է իր ամուսնուն եւ դստերը, սարսափելի իրավիճակում է հայտնվում, եւ սա սովորական գեղարվեստական գրականություն չէ, այստեղ մասնագետի գրված է, մի փոքր պատմեք։ Այո, սա հոգեբանի լեզվով գրված գիրք է, եւ գիտեք, որ հոգեբանը կարող է ել ավելի լավ ներթափանցել մարդկային ապրումների եւ հույզերի խութերը, դրանք վերհանել, բայց այդ ամեն ինչից զատ մասնագիտական տերմիններով լծված չէ, սա բառի բուն իմաստով գեղարվեստական գրականություն է, որտեղ գրողին հաջողվել է հերոսներին դարձնել հարազատ ընթերցողներին, դու ընթերցելիս հենց ամենասկզբից ապրումակցում ես նրանց հետ, ուրախանում ես, վարճանում ես, տխրում ես, ցավ ես ապրում, տեղ-տեղ այդ դեպրեսիայի մեջ ընկնելու, դուրս գալու ընթացքը վերապրում ես, ցավում ես, մաշկիտ վրա ես զգում, հուզվում ես։ Այդ կինը կորցրել է իր ամուսնուն, կորցրել է իր դստերը, այս աշխարհում էլ ինչ է նրան պետք, որ կյանք շարունակի, դա դաժանություն է։ Ինչպես է կարողանում ոտքի կանգնել։ Երիտասարդ կին, որը 30-ամյա, որը թերևս նոր էր կյանք մտել, մի քանի տարի առաջ էր իր գեղեցիկ ընտանիքը կազմել, սիրահարված իր ամուսնուն, երջանիկ իր փոքրիկով, եւ հանկարծ անսպասելի ավտովթար է տեղի ունենում, եւ նա կորցնում է իր կյանքի իմաստներին, մեկ տարի ամբողջովին ներփակվում, աշխարից կտրվում, դեպրեսիայի բոլոր էտապներով անցնում, գրքում շատ մանրամասն նկարագրված է այդ ամենը, հետո որոշում է ուշ անցնել այդ փուլերով դեպրեսիա։ Կարծում եմ, եւ ուշ գտնել, հաղթահարել, դուրս գալ, որովհետեւ ինչպես շատ հոգեբաններ են ասում, կորուստը վերդիկտ չէ, դու կարող ես դուրս գալ այդ ամեն ինչից, եթե այդ ուժը քո մեջ գտնում ես, եթե ունես շրջապատ, ովքեր ճիշտ բարերով կարողանում են ներթափանցել քո հոգին, քո միտքը, եւ քեզ վերհանել նույնիսկ ամենասարսափելի իրավիճակից։ Դու գիտեք, որ մեր երկիրը հիմա մեղմ ասած ուրախ վիճակում չենք, եւ գրեթե ամեն տանը կա կորուստ, մեկը ամուսնուն է կորցրել, մեկը երեխային է կորցրել, մեկը իր կյանքի մինուճարին է կորցրել, եւ մարդիկ այս ընթացքի մեջ են։ Այո, սա սիրային պատմություն է, ես կասեի, բայց տանող գիծը ընդհանրական է, ցավը վերապրելու, կյանք վերադառնելու։
Կարծում եմ սերն ամենուրեք է, եթե սերն է ցավ պատճառում, ապա կարող է մարդ չվերադառնալ կյանքը։ Դե պատկերացեք, կորցրել է իր կյանքի երկու սերերին, դստերը եւ ամուսնուն, դժվար է վերականգնել, այո, ճիշտ ասացիք, վերջին տարիներին մեր երկիրն այն մարտահրավերները, որ ունի, բախվում ենք մեր իրականությունում։ Կարող եք ասել, մենք ինչպես պետք է վարվենք այդ մարդկանց հետ, ինչպես պետք է շփվենք, որովհետեւ դեպրեսիայում գտնվող մարդու հետ ոչ այն պետք է շատ շոյել, շատ զգուշ լինել, այն մեզ կասեք, գիրքը կտա մեզ այդ հարցի պատասխանները, լինենք միմյանց նկատմամբ ուշադիր կամ… Ձեր հարցը երկու մասից է բաղկացած, առաջինը թերևս շատ պարտավորեցնող է եւ նման պատասխան բանալի իմ գրպանում չունեմ դրված, որ հիմա մարդկանց ասեմ, բայց շնորհակալ եմ հարցի համար, կա տարբերակ, ցանկացած հարց ունի լուծման մի ձև, սեր, հոգատարություն, ջերմություն, բայց դա զզվացնող աստիճանի չի լինի, թաքուն սիրել, այդպես էլ ա լինում, հոգատար լինել եւ շատ հաճախ մենք գիտենք դեպրեսիայի մեջ գտնվող մարդիկ գուցե կոպտեն առանց ցանկանալու, հանդուրժող լինել, հասկանալ, մտնել նրանց դրության մեջ, որովհետեւ մարդը ինքը փխրունակար չի, բանաձև չի, որ վերցնես, ասես, այսինքն սրանց հետո ինչ որ նկարագրություն չի մաթիվ պարզապես հասկանալ։ Ես եմ ուզում տալ, բայց իմ խմբագիններից մեկը ռադիոյում ինքը այդ խմբագիներից մեկի ամուսինն էր մաթել, մեկ ամիս հետո նրան շտապ ուղարկեց ձայնագրությունների ու ստիպեց դա անել, մենք սկզբում չէինք հասկանում, բայց հետո հասկացանք, որ այդ գինը ճիշտ էր, որովհետեւ մեկ ամիս հետո նրան ուղարկելը, թեև մենք չենք հասկանում, ուզում ասեմ, այդ բանալիները տալիս են։ Բժշկի միջամտություն է, էլի։ Պետք է զբաղված լինել, լավագույն դեղամիջոց ամեն ինչում, զբաղված լինել, հատկապես եթե դու ունես սիրելի զբաղվունք, կապ չունի ինչ, պետք է միտքդ զբաղված լինի եւ մի սերը, մյուս սիրո կորուստը, կարծում եմ, կարող է բուժել, իհարկե, նայած ինչ իրավիճակում, ինչ կա։ Ասմի, բայց ինչու է վերնագիրը գրված երջանիկներ ընթերցում են եւ սրճում, իրականում Երբ որ Դիանան լավ վիճակում էր ապրում, այսինքն այս դժբախտությունը դեռ նրա հետ չէր տեղի ունեցել, նա բացել էր գրական սրճարան, Փարիզի բանուկ հատվածում աշխատացնում էր, մարդիկ գալիս էին, այնտեղ սրճում էին, գտնում էին օրվա ժամանակի տրենդի գրական գործերը, ընթերցում էին, հետո երբ որ նա ընկնում է այս իրավիճակում, մի տարի կտրում է, ինչպես ասացի, աշխարից, գնում է Իռլանդիա, այնտեղ գրքում շատ հետաքրքիր իռլանդական մշակույթն է նկարագրված, այնտեղ լրիվ անծանոթ աշխարհ, գնում է, որ այնտեղ իրեն թաղի, որ ոչ ոք իրեն չան հանգստացնի, իր ուշտի հետ միշտ է։ Գնում է, ծնվում է ու ամենաթարսի պես, ինչպես ասում են, այնտեղ սեր է առաջանում իռլանդացի մի տղամարդու եւ նրա միջեւ, որ ամբողջ Իռլանդիայում միակ մարդը, ով նրան անընդհատ կոպտում էր ու այդպես նրանց մեջ անընդհատ հատ բիրտոզը դուրա նրանց մեջ անընդհատ այդտեղ վեճեր անում, միակ մարդն էր, որ նրանի արթերի վրա էր ազդում, այսպես արտնասնում էր զգացմունքներ, նրա համար մարտա հրավեր էր դառնում, որ մուր հաներ, հա, հեսա ես քեզ ցույց կտամ, բան այսպես, գիտեք, գիրքը պարզունակ չէ, այստեղ այսինքն մենք չենք կարող համաշխարհային գրականության ինչ որ այլ բաներ փնտրել, սա պարզ մարդու մասին է, մարդու ապրումների մասին է, այս պատմությունը հերո նից տեղից ցանկացածի հետ կարող է տեղի ունենալ, սա մի երիտասարդ, ժամանակակից աշխարհում ապրող կնոջ պատմություն է, որը բոլորին կարող է հարազատ դառնալ, որը գրված է հոգեբանի լեզվով եւ ավելի հարազատ է դառնում, որովհետեւ դու տեսնում ես մարդը ոնց կարող է ցավը ապրել, ոնց կարող է կարոտը հաղթահարել։ Մի բան հարց տամ, դες տնից տեղից էր, եթե մեսը չեղը, մենք ինչու վերապրենք դա։ Ինչու կարթանք այդ էմոցիոնալ ներողություն, այդ էմոցիոնալ ճանապարհով նորից անցնենք։ Տարբեր ձևաչափերով մենք ունենում ենք կորուստներ եւ որևէ մեկը չի կարող ինձ ստել ասել, որ սրտի անջնում ինչ որ ցավ ապրած չլինի, ինչ որ կորուստ ունեցած չլինի։ Կորուստը պարտադիր չէ մարդկային ֆիզիկական կորուստ լինի։ Կորուստ միշտ ունենում ենք եւ ինչ որ էտապ մարդ կարողանում, ասում է վերջ։
այս գիրքը դրա մասին է, որ վերջը այդքան էլ վերջ չի կարող լինել։ Շատ սիրուն նկարագրեցի։ Հասմիկ, դուք նաև նշեցիք, որ հեղինակը հոգեբան է եւ ինչ որտեղ նաև հոգեբանական լեզվով է գրված այս գեղարվեստական գիրքը։ Իսկ ինչ կիրառական խորհուրդներ կան, որ ընթերցողը կարողանա գտնել խորհուրդներ, որոնք կարողանա կիրառել եւ այդ անկումից դուրս գալ։ Հիմա ինձ ես նայում են շատ հեռուստադիտողներ, ասում են շատ ճիշտ եք ասում Հասմիկ, բայց ինչ անենք, ո՞նց անենք։ Հոգեբանական տերմիներով ոչինչ բացատրված չէ, դաս տրված չկա գրքում, բայց հեղինակը այս պատմությամբ ցույց է տալիս, որ մարդ իր մեջ պետք է գտնի ուժ ցանկացած իրավիճակում, ցանկացած իրավիճակից դուրս գալու համար, այսպես ասում եմ, եթե հիվանդը ուզում է ապրել, ապա բնությունն անզոր է, բժշկությունն անզոր է, սա թերևս հենց դրա մասին է, եւ այսպես չեմ ուզում շատ սպոյլ անել, բայց այնպես չի, որ այդպես սիրո բուրըն տեսարաններ են եւ սա նա միանգամից ձյանագյան քեվրել։ Դուք շատ լավ եք սփոյլ անում, ես վերին պահպան տեղում թողնում եք։ Սերը լույս է վառում նրա հոգում, որ նա նորից վերադառնա իր կյանք, իր գրական սրճարանը աշխատեցնի, կյանք վերադառնա։ Հեղինակը շատ լավ ձեռագիր ունի, այսպես Քիմ Քին հաճելի հա համ է թողնում։ Էսպրեսոյի հոտ առնում են։ Ես կապուչինոյի։ Շատ լավ, արի, արի ավանդույթը խախտենք, բացենք պատահական էջ եւ տեսնենք, հա, սա արդեն բացած է, այսպես անենք, բարի գիշերից հետո։ Երերելով հասա խոհանոց, խմիչքի շիշը մի կողմ դրեցի, նարինջ կրպեցի եւ լցրեցի ռոմի մեջ, մի ձեռքումս բաժակը, մյուսում շիշը, գնացի նորից վշտովս տապակվելու։ Մինչեւ վաղ առավոտ խմում էի, ծխում ու լացում։ Ինչ էլ էջ բացեցինք, այն ինչ-որ տիպիկ է։ Ես նաեւ մի շատ կարեւոր բան կուզենայի ասել, պատմել, հա, երևույթի մասին, երբ որ շնորհանդես ունեմ եկի հետ մենք Ֆրանկո ֆեստին արեցինք, ես այսպես ստորիներով նկարագրել էի եւ Անեսին թեգ էի արել, նշել էի։ Մեկ էլ գիշերվա ժամը 1-ը նամակ եմ ստանում Instagram-ի սեջին, Անես Մարտենլյուգան, գալոչկան դրված, պաշտոնական էջ է։ Մեկ էլ սիրտս բաբախում է, չեմ հավատում 10 տարի անց իմ գիրքը թարգմանել, իմ առաջի գիրքը հայերեն է թարգմանվել ու դա անգլերենով է գրել։ Ես հասկացա, որ չի կարծում, որ ֆրանսերեն է, ես ֆրանսերեն պատասխանեցի, ասացի, ես գրքի թարգմանիչը, վայ չեմ ամատում, էլ սրտիկներ, էլ պաչիկներ, ասում եմ։ Այսինքն անձնական կապի մեջ է։ Այո, անձնական կապի մեջ եմ եւ այսպես ինձ ցույց հարազատ մարդին, որին ամբողջ կյանքում սեր ճանաչում, այս գիրքը անհավանական հաջողություն է բերել Անես Մարտենլյուգյանին։ Նա երբ որ իր գիրքը գրել է, դիմել է 4 հրատարակչության, 4-ն էլ մերժել են, ով էս դու անծանոթ հեղինակ, հա, այսպես PR չես բերել եւ նա որոշում է, որ Google-ում տեղադրի եւ հենց նոր ուղիղ 10 տարի առաջ դնում է հենց Google-ի բաց online անվճար հարթակում դեկտեմբերի 27-ին, հենց նոր տարվա այսպես ասած գլուխ, եւ կարճ ժամանակ անց ամբողջ Ֆրանսիան դա է ընթերցում եւ արդեն եւս մի քանի ամիս անց Միշել Լաֆոն հրատարակչությունը, որը շատ հայտնի հրատարակչություն է, բեսսելերներ են ու մեկի նման հրատարակում, անձամբ Facebook-ով նրա հետ կապ է հաստատում եւ խնդրում է, որ այդ գիրքը պետք է հրատարակի։ Այդ օրվանից արդեն անցել է 10 տարի եւ Անես Մարտենլյուգյանը այս տարի արդեն հրապարակել է իր վերջին հրատարակել է գիրքը 11-րդը եւ կրկին, որը հրատարակում է, անմիջապես դառնում է բեսսելեր, իդեպ ես օրեր առաջ Ֆրանսիայում էի, Փարիզում էի եւ գիտեք ինչքան հսկայական են Փարիզի մետրոյի կայարանները եւ ամբողջ Անես Մարտենլյուգյանի աֆիշներն էին։ Եվ հիմա դա նաեւ Հայաստանում է այս գիրքը, ուրախ ենք, որ այդ ֆրանսիական շունչը ոգին կա։ Էլի Ամանորյան նախորեն էլի։ Այո, նախորեն է կարդալ։ Բայց դուք մեր AG-ի մասին չպատասխանեցիք։ Տեսեք, յուրաքանչյուր կորստի ժամանակ մարդը սկսում է խմել, ավելի շատ ծխել, այն ինչ-որ բնորոշ է ստրեսային մարդու եւ ուժը եւ թաղել իրան ավելի շատ, բայց սուտտեղ։ Այո, ամբողջ օրը Անես ծխում էր, խմում էր եւ այնտեղ ինքան նուրբ բան նկարագրում, որ տանը ոչինչ չէր փոխել եւ նա լուհանում էր իր դստեր ելակի շամպուինով, որ նրա հոտը իր հետ լիներ, ամուսնու հուդին էր հագնում, այսպես փորձում էր ամեն ինչ որ հնարավոր էր անել, որ բաց չթողներ իրաց, մի տարի էր անցել կրկին բաց չէր թողում, այդ ամենը նա իր հետ տարել էր եւ այն որ օրը որ հասկացա, որ արդեն դուրս է եկել, արդեն նա բաց թողեց եւ արդեն սկսեց իր հագուստները գրել։ Այնքան լավանը կարագրում ընդեղ, ոչ որ ինձ հարազատ բան ես ընդեղ շատ նկատեցի, ես նույնիսկ այն մարդկան, որ ինձ շատ սիրում եմ, պահում եմ իրենց հագուստը, ասում եմ, լավ էս աշխարհը եւս մի հատ աննորմալ կա, որ նման բաներ անում։ Քանի որ խորը կարոտի մասին ենք իսկապես խոսում, ի՞նչ է ձեր համար կարոտը։
Դժվար այդ հարցին պատասխանել։ Ես կարդամ Ֆիգարոյի գրառումը, դուք այդ ընթացքում մտածեք, հիվանդանոցային հոգեբանը զգացմունքների վերծանման հարցում անգերազանցելի է։ Նա գիտի ինչպես բոլորին պարտադրել իր նուրբ տիեզերքը, որը բնակեցված է բոլորին հարազատ կերպարներով։ Այդ տիեզերքում ամեն ոք ճանաչում է ինքն իրեն։ Այ քիչ առաջ ասացի, այն ինչ որ դուք այդտեղ ընթերցեք։ Եվ նաև Amazon-ն է գրել այս մասին, Անայիս այլ ընտրանք չի թողնում, հենց գիրքը ձեռքդ վերցնես, հավետ կընկնես նրա թակարդը, նա ստիպում է վեբ ընթերցել մեկ շնչով։ Այդպես էլ կա։ Հենց այդպես էլ եղել է մոտավորապես, որ ես գիրքն եմ թարգմանել, ես մոտ 10-11 տարի առաջ, երբ որ իմ մասնագիտությամբ, հա, երկրորդ ժուրնալիստիկայով սկսեցի զբաղվել, ես թաղեցի իմ ֆրանսերեն լեզվաբանի մասնագիտությունը եւ դարձա լրագրող, որը գիտի ֆրանսերեն, դա նրան օգնում է հարցազրույցներ վարել եւ այլն, եւ ես 10-11 տարվա ընթացքում ես չեմ զբաղվել իմ առաջին մասնագիտությամբ դիտությամբ եւ երբ որ Արտակ Ալեքսանյան առաջարկեց թարգմանել, ասացի, հա, կանեմ, ասաց դե դու մի հատ կարդա այդ գիրքը, գնացի կարդացի, այն մարդ տանում է այդ գիրքը, ասացի ընթերցում եմ, ինչ չեմ ընթերցում, ասացի ես կթարգմանեմ, ասում եմ, ես գիտեմ, ես ճիշտ եի ասում, որ դու կարող ես դա անել, մոտավորապես հենց այդ ժամանակ պահանջվեց թարգմանելու համար։ Գիրքի առաջին հատվածը ես կարծես օրով լինեի, sense լծվելու, լծնելու, sense մեկ շնչով, մեկ շփաթում առաջի, հա, ուղիղ կեսը մեկ շնչով թարգմանեցի, հետո մտա աշխատանքային երծանրաբեռնվածության этап, մի քիչ դանդաղել, բայց վստահ եմ, եթե ես այդ ժամանակ ունեմ, ապա երկու շփաթում այնքան ծառավ է ես, որ ես դա կավարտեի ավելի շուտ։ Վերադառնալով ձեր հարցին, ձեզ բաց չթողնեմ։ Բայց հնչեցեք, որ հեռուստադիտողները մարդ են։ Ինչ է կարոտը Հասմիկի համար։ Կարոտը քո դիմացի մարդկանց, որոնց սիրում ես, նրանց հետ շփման, նրանց ջերմության, նրանց սիրո պակասն է։ Շատ բարդ բան եմ պատասխանել վերջում իմ հուսերին, բայց նրանց ջերմության, սիրո եւ նրանց հետ ապրած թանկ պահերի պակասն է։ Հասմիկ, ավանդույթները խախտում ենք, թե չենք խախտում։ Իսկ ո՞նց ենք խախտում։ Չեմ երկել։ Այսինքն խախտում ենք ավանդույթները։ Սա Շարլ Ազնավուրի գիրքը չէ։ Բայց ֆրանսերենին կարող եք ուրիշ բան սահմանափակվեն։ Մենք շունչ պետք է, չէ՞։ Թե մի հեռուստադիտողները տեսել են, որ դուք Շարլ Ազնավուր եք կատարում, իսկ գուցե ֆրանսերեն ուրիշ էլի գեղեցիկ գործեր կան, իհարկե մեծ արելով մեզ։ Ինչ երկ, ինչ երկ է ասոցացվում այս գիրքի հետ, որը ձեզ ուզել է այդ ընթացքում եւ ձեր մտքին եղել։ Ես ոչինչի համար չեմ փոշմանում։ Նո, շնորհ Արդեն հուզվեց ինչ։ Նոյան դոյան, նո ժանը հկրետյան, նիլը բյեն կոն մաֆե, նիլը մալ տուսամե բյեն եգյան, նո ռյան դոյան, նո ժանը հկրետյան, Car ma vie, car mes joies avec toi, ça commence avec toi. Բայ, բրավո։ Իսկ այդպես պետք է երրորդ մասնագիտությունը, ինչ-որ ֆրանսերենով լավ քավերներ արեք երկրին, դες լավ գաղափար եք տալիս։ Դա էլ է, կան սիրով կրկին կերպ։ Եվ առասարակ արդյունքում կորուսն են, ինչպես դու գեղեցիկ նշեցիք, աշխատանքի միջոցով քողարկելն էլ ված տարբերակներից մեկը, չէ՞։ Այո։ Սա հաջողության անհավանական պատմություն է։ 2012-ին 33-ամյա Անես Մարտենլյուգան իր գրած առաջին վեպն ավարտելուց հետո ուղարկում է 4 հրատարակչություն, 4-ից էլ մերժում է ստանում։ Որոշում է գիրքը վաճառել Amazon-ի անկախ ընթերցողների օնլայն հարթակում, հույսով, որ այն գոնե մի քանի հոգու կհետաքրքրի։ J'ai voulu que ce roman il existe et Allez au bout. Անկախ ստացածս մերժումներից ցանկացա, որ վեպս պարզապես գոյություն ունենա։ Մտածեցի կդնեմ օնլայն հարթակում։ Հաջողություն կլինի, լավ է։ Չէ, հոգ չէ, քանի որ արդեն հասկացել էի, պիտի գրեմ, թե կուզ միայն ինքս ինձ համար։ Ընդամենը 3 շաբաթ անց հազարավոր գրքերի ցանկում երջանիկներն ընթերցում են եւ սրճում սիրային դրաման դառնում է Amazon-ի ամենապահանջված գիրքը, հայտնվելով առաջին հորիզոնականում։ Հենց այդ ժամանակ Facebook-ով ինձ հետ կապվեց Միշել Լաֆոնի հրատարակչությունը եւ առաջարկեց հրատարակել գիրքս։ Facebook
Վեպում 30-ամյա Դիանան դժբախտ պատահարի հետևանքով կորցնում է ամուսնուն և հնգամյա դստերը։ Երջանիկները ընթերցում են և սրճում անոնով գրական սրճարան ունեցող կնոջ համար կյանքի գույները խամրում են։ Ինչպես հաղթահարել վիշտը, երբ ապրելու փոխարեն երազում ես մեռնել։ Հոգեբան Անես Մարտեն Լյուգանը վեպը գրելիս գործի է դրել իր մասնագիտական բոլոր հմտություններն ու ներթափանցել իր ստեղծած կերպարի հոգեվիճակի մեջ, ներկայացնելով փխրուն կնոջ ապրումների բոլոր երանգները։ À la fin de mes études de psychologue. Pour la petite histoire. Մի օր տանն էինք ընտանիքով, նստած նայում եմ 1-8 ամսական որդուս ու ամուսնուս և մտածում, թե ինչ կպատահեր ինձ հետ, եթե նրանց կորցնեի։ Տագնապն ինձ իսկույն պատեց։ Հասկացա, որ ինքս ինձ ինչ-որ տեղ կթաղեի և կցանկանայի, որ ինձ հանգիստ թողնեին։ Ահա այսպես սկսեցի գրել։ Բաժին հասած ողբերգությունը վերապրելու և ուժ վերագտնելու հետքերով Լյուգանի հերոսուհին ուղևորվում է Մալարանի անունով իռլանդական խուլ գյուղ, որտեղ էլ զարգանում են վեպի իրադարձությունները։ Թշնամանքից մինչև սեր ընդամենը կես քայլ անելով, Դիանային սիրահարվում ու փորձում է կյանք վերադարձնել նրանից ոչ պակաս վերքերով ու աշխարհից խռոված մի երիտասարդ։ Մենք շարունակում ենք զրուցել Նյումեք հրատարակչության նոր գրքի ֆրանսիացի հոգեբան ու շատ հայտնի գրող Անյես Մարտեն Լուգանի «Երջանիկներ ընթերցում են և սրճում» գրքի մասին։ Գրքի մասին հիմա կզրուցենք հայերեն հրատարակության խմբագիր Մարգրիտ Սարգսյանի հետ։ Բարի Լույս։ Բարի Լույս։ Քանի որ գիրքը սիրային դրամա է և դրամաները, ոնց գիտենք, շատ են ընթերցում, բայց կան ընթերցողներ, ովքեր չեն սիրում այդ ժանրը։ Ինչ եք կարծում, նրանց դուր կգա գիրքը, թե ոչ։ Բարդ հարցից ենք սկսել, թե բարդ կողմից ենք մոտենք։ Այսպես ասեմ, գիրքը կարծում եմ լայն շերտ, լայն ընդգրկում ունի ու ընթերցողների լայն շերտին կարող է հետաքրքրել։ Նայած այստեղ դրամա ասելով ինչ ենք հասկանում, եթե հասկանում ենք, որ ողբերգական իրադարձություններ էին տեղի ունեցել, այո, բայց գրքի բովանդակությունը միայն ողբերգականության շուրջ չի կենտրոնացած։ Եթե կարճ ասենք, գիրքը ապրելու մասին է, ապրելու, այդ ապրելու հնարավորության։ Մենք միշտ ասում ենք, մեզ տրված է ապրելու հնարավորություն, մենք ապրում ենք, փաստորեն կյանքում լինում է այնպես, որ ապրելու հնարավորությունը երբեմն մի քանի անգամ է մարդուն տրվում։ Ու ավելի դժվար է կյանքում այդ առաջին հնարավորությունից հետո ուժ վեր գտնել երկրորդ, երրորդ անգամ ապրելու։ Շատ լավ, հոգեբան գրողը, մենք ընթերցելիս հասկանում ենք, որ հոգեբան է ամեն դեպքում գրողը, չէ՞ որ նրանք մի քիչ ավելի շատ գիտեն մեր և մարդկանց մասին, կան գեղարվեստական գրականության հեղինակները, դա ընդհանրապես նկատելի չէ։ Ենք ընթերցելիս հասկանում ենք, որ գործ ունենք հետաքրքիր ժամանակակից գրականության հետ, ով խոսում է ժամանակակից մարդկանց, կնոջ, տղամարդու զգացմունքների մասին, որոնք ապրում են այս աշխարում մեզ հետ, մեր կողքին, և փորձում են այս աշխարում լուծել իրենց խնդիրները, առաջ գնալ, շարժվել, սիրել, կորցնել, նորից կորցնել, նորից սիրել, բարդ են իրենց տեսակով, որովհետև այսօր մենք բոլորս ենք բարդ, մեկ ուսացած մեր մեջ, մեր խնդիրների մեջ, 21-րդ դարի մարդ, առանձնացած, ինքն իր իրականության մեջ, փակված, այսպիսի մարդիկ են։ Իրենք էլ են այդպիսի մարդիկ, կապ չունի, որ մենք ապրում ենք Հայաստանում, իրենք ապրում են Ֆրանսիայում, մեր նման մարդիկ են ու հոգեբանու մարդու հենց գրողը, որպես գրող բացահայտում է մարդու հոգեբանության նուրբ շերտերը, ինչպես է մարդը անկախ ամեն ինչից ուզում ապրել ու փորձում այդ հնարավորությունները գտնել։ Ասում եք, բացահայտում է մեր օրերի կնոջ և տղամարդուն և նրանց զգացողություններն ու զգացմունքները, և ինչպիսին են դրանք մեր օրերում, արդյոք փոփոխությունների են, օրինակ, չի գիտեմ, սովետի տարիներին ուրիշ էր, 1700-ականներին ուրիշ էր, և հիմա է ուրիշ։ Տեսեք, ես միշտ այսպես եմ ասում, գրականության մեջ թեմաները չեն փոխվում, ի վերջո սկզբնաղբյուրը նույնն է, սեր, երջանկություն, մահ, պատերազմ, դավաճանություն, հավատարմություն, բայց քանզի մարդը ինքը իր զգացողություններով, տեսակով էվոլյուցիայի է ենթարկվում, նրբերանգներ են առաջանում, բարդույթների ձևերն են մարդու փոխվում, չէ՞, դարաշրջանը բերում է իր բարդույթները։ Մենք հիմա ինչով ենք բարդութավորված, այն հարցեությունը դրանում է, մենք ինչում ասրված մեր մոտ ավելի։
De, եթե նայենք ժամանակակից գրականությանը, մենք շատ մեկուսացած ենք, ժամանակակից մարդը մեկուսացած է, ինքն իր մեջ է, փորձում է իր խնդիրները և դրանց լուծումները և պատասխանները գտնել իր մեջ, ու շատ ավելի դեպրեսիվ է, քանի որ ավելի շատ շփվում է, քանի որ չէ, շփումների մեջ ավելի քիչ է ժամանակակից մարդը, որովհետև թեև ստեղծվել է ամեն ինչ, որ այդ շփումները շատանան մեր աշխարհում, հասարակության մեջ ամեն ինչ ստեղծված է, թվում է, բայց քանի որ կան մեր հեռախոսները, կան մեր համակարգիչները, մենք գերադասում ենք ավելի շատ ժամանակ անցկացնել ինքներս մեզ հետ եւ ավելի քիչ ենք խոսում մեր խնդիրների մասին, եթե խոսում ենք, դա լինում է շատ ավելի ուշուշ ու ավելի բարդ տարբերակով։ Այնինչ որ ունենք եւ ինչպես գրքի հերոսուհին բերում են նրան, որ մենք փորձում ենք ինքներս ու միայնակ հաղթահարել մեր խնդիրները առանձնացմամբ, մեկուսացմամբ, ինչ որ մի իմաստով, որ տեսեք, ամեն մարդ ինքն է իր խնդիրը լուծում, կարծես վատ չի հնչում, թե դա առաջին հայացքից է այդպես ինչ։ Եվ լավ է, եւ վատ է, այդպես միանշանակ դժվար է ասել ինչն է լավ մեր կյանքում, ինչ է վատ, լավ է այնքանով, որ մարդը կարևոր է այդ խնդիրը կարողանա լուծել, վատ է այնքանով, որ հնարավոր է, որ դու հայտնվես մի փուլում, որտեղ որ քեզ պետք են լինելու մարդիկ, միևնույնն է, մարդիկ պետք են, որովհետև մարդը սոցիալական էակ է ու ինքը չի կարող ամայի կղզում ապրել։ Կարելի ասել, մարդը անտեսված է այս պարագայում, ինչ որտեղ սոցիալական էակ։ Չէ, չէ, անտեսված լինի, որտեղ ինչ որ փուլում եւ նույնն է գալիս, հանգում ենք նրան, որ անտեսված չենք, գալիս ենք, կանգնում ենք նրա առաջ, որ կան մարդիկ, որոնք մեզ շատ պետք են ու առանց այդ մարդկանց մենք չենք կարող ապրել։ Տեսեք, հերոսուհին առանձնացավ, մենակեր, չեմ ուզում սյուժե պատմել, առանձնացավ, մենակեր, մենակությամբ էր հաղթահարում, թվում էր, թե այդ է այն կյանքն է, որը ինքը ընտրել էր, պարզվեց, որ դա այն կյանքը չէր, որը ինքը ընտրել էր, ու իրեն պետք էր մարդ, այս դեպքում տղամարդ, որի հետ ինքը ընկերացավ, ու դա իրեն օգնեց, որ ինքը փորձի իրեն հասկանալ, անցյալի իր խնդիրները հասկանալ ու նաև ներկային ավելի իրատեսականն է։ Երևի այդ օգնությունը ոչ թե սիրուց է սկսում, այլ հենց ընկերությունից, երբ գտնում ես մեկին, ով նույն արժեքներն է կիսում եւ քեզ օգնում է դա հաղթահարել։ Ամեն դեպքում մենք հասկանում ենք, որ այս վեպում դաժանության կողքից, իհարկե մենք չպատկերացնելով ենք այս հարցերը տալի, դաժանության կողքին շատ լուսավոր է ամեն դեպքում, չգիտեմ, ապրելու, արարելու ինչ-որ նոր բանի ցանկություն է առաջանում։ Վերածնվելու ցանկություն։ Այո թե ոչ։ Այո։ Գիրքը իրականում իրատեսական է, ես էլի եմ ասում, ինչպես մեր կյանքում, դժվար է ասել, լավին հաջորդում է վատը, վատին է լավը, բայց այնպես չէ, որ կայուն անընդհատ մենք ապրում ենք լավ եւ հանգիստ կյանքով եւ որևէ խնդրի չենք առնչում, բայց միևնույնն է, չէ, դրանից հետո գալիս է մի փուլ, երբ որ դու ավելի սուր ես զգում այդ ապրելու քեզ տրված հնարավորությունը։ Դուք խմբագիրն եք, ի՞նչ եք կարծում, դպրոցականները կարդան, թե կարող են նրանց համար այդ դաժանությունը շատ լինել, կամ ում խորհուրդ տան կարդալ։ Չէ, ես կարծում եմ, որ իհարկե կարդան, հատկապես ավագ դպրոցում, այո, ավագ դպրոցում, մանավանդ որ ես դասավանդում եմ, եւ ավագ դպրոցում սովորողները կարդում են հաստատ, գիտեմ, որ կարդում են, որովհետեւ ինձ սովորողները կարդում են։ Քննարկումների մեջ եք եւ ինչ են արձագանքում դες։ Մանավանդ իմանալով, որ դու խմբագիրն եք, կերազ են տենց դասատուն են այլ միանգամից առաջին ձերքից քննարկումները տան։ Երազելու մասին չգիտեմ, բայց քննարկում են, այդ արդյոք ճիշտ էր, այսպես սրտացավոր են, քննարկում են, այդ ճիշտ էր, որ հետո վերջում այդ տղայի հետ պիտի ամուս, դե ավելի այդ տարիքում ավելի չէ մանկական է, ուզում են, որ անպայման այդ սպասելի վերջակետը լինի, իսկ այստեղ ինչ-որ մտածելու տեղիք տվող վերջաբանը, իրենք շատ ուզում են, որ այդ այլ լուծում լիներ, երջանիկ միանգամից հստակ հասկանալ, որ մեծանաս կհասկանաս, որտիս այդ բանը։ Չի ասում եմ, դուք այ տեսեք, դուք այդ վերջաբանը ձեր մտքում ունեցեք եւ ձեզ համար այդ իրականությունը կերտեք, ի վերջո ամեն մեկս մեր իրականությունը մենք կերտում ենք, այ գրողը ձեզ տալիս է բանալիներ, քայլեր, որոնց շուրջ դուք մտածեք։ Այսինքն կյանքում մենք ինքներս ենք ընտրում, բա որ ինչ որ մեկը կա, որը չի կարողանում այդ դեպրեսիայից դուրս գալ, թե դա արդեն դատավճիռ է։ Դե իհարկե կան մարդիկ, որոնք չեն կարողանում դուրս գալ, դատավճիռ չասենք, բայց մարդը սկսում է ապրել այն իրականության հետ, որը որ կա ու դա չի կարողանում հաղթահարել։
Բայց գիրքը ընթերցելուց գուցե գտնի ինչ-որ ճանապարհ այդ պահերին միայնակ չգա, զգա, որ կան ճակատագրեր, մարդիկ, աշխարհում, իրավիճակներ և դրանց շուրջ ինքը փորձի մտածի, երբ դու մտածում ես, քո խնդրին էլ ես փորձում կողքից նայել, երբ որ դու քո խնդրի հետ միայնակ նստած ես, այդ խնդիրը շատ ավելի բարդ ու ավելի ծանր է, երբ դու խնդրին վերացարկված ու տարբեր կողմերից ես նայում, լուծումներ էլ ես փորձում տեսնել կամ գտնել։ Այսինքն լուծումներ չտեսնելու հիմնական պատճառը այն է, որ մենք միայն մեկ տեսանկյունից ենք նայում մեր պրիզմայի, մեր զգայական, որ բարձրանանք խնդրից, մեր զգայական, մեր այդ պահին ապրումների, մեր դժբախտության, տեսեք, ամենափոքր բանը չեմ խոսում այսպես լուրջ, ինչպես վեպում էր ողբերգության մասին, մենք ամենափոքր այն, ինչը մեզ հետ է պատահել, մենք դա ներկայացում ենք շատ ծանր, բայց երբ որ ուրիշ է նմանատիպ մի բան մեզ պատմում, ասում ենք դե լավ, ոչինչ, թեթև տար, չես դրա, թեթև տար, բայց երբ որ մեզ հետ է, մենք դա թեթև չենք տանում, այ իմ ասածը հենց դրա մասին էր, իրականում գրականությունը այս լուծումների, ճանապարհների հնարավորությունը և տարանջատվելու քո զգացմունքներից։ Այո։ Դե ինչ, նաև որ կողքից հեշտ է խորհրդալ, այս դեպքում դու գրքի հետ երկու խորհրդատու կունենաք, ավելի հեշտ կլինի, շնորհակալություն գեղեցիկ նկարագրելու համար, շատ շնորհակալություն է արդեն դենց հետաքրքրություն առաջացել է կարդալու, դե ինչ, մենք զրուցում ենք նյումեք հրատարակչության, երջանիկները ընթերցում են և սրճում գրքի հայերեն հրատարակության խմբագիր Մարգարիտ Սարգսյանի հետ։ Եվ արդեն պատմեցինք, որ գրքի հեղինակը հոգեբան է, որը մի օր որոշում է գիրք գրել, թե ինչպես է գիրքը դառնում գրական սենսացիա, ինչպես է հեղինակը Անիես Մարտեն Լյուգանը դառնում իսկական գրական սենսացիա, կարող եք տեսնել հաջորդ տեսանյութում, իսկ տեսանյութը գովազդից հետո է։ Հոգեբան Անիես Մարտեն Լյուգանը գրական աշխարհին հայտնի դարձավ 2012-ին մայրական արձակուրդի ժամանակ։ Երեկոյան հյուրասենյակում նստած մայրական քնքշությամբ հետևելով իր առաջնեկի Սիմոնի խաղին ու ամուսնուն մտքով անցնում է, թե ինչ կպատահեր իր հետ, եթե նրանց կորցներ։ Այդ միտքը նրան դրդում է վեբ գրել, որն Amazon-ում տեղադրելուց 3 շաբաթ անց ամենաընթերցված գրքերի ցանկում գերազանցել էր նույնիսկ մոխրագույնի 50 երանգները էրոտիկ վեպին։ Գրական հաջողությունիցս հետո որոշեցի թողնել հիվանդանոցային հոգեբանի աշխատանքն ու սկսեցի գրիչը ձեռք սառնել։ Ֆրանսուհի հոգեբանը 10 վեպի հեղինակ է։ Հոգեբանի ձեռագրով շարադրված նուրբ ու զգայուն սյուժեներով ու երկխոսություններով Լյուգանի հերոսներն անմիջապես հարազատ են դառնում ընթերցողին։ Պատճառներից մեկն էլ այն է, որ 44-ամյա գրողը իր կյանքի կրեդոն համարում է սերը։ Ամուսնուն Գիոմին հանդիպել է 19 տարեկանում, մինչև հիմա անբաժան են ու միասին բնակվում են ամուսնու ծննդավայր Ռուենում։ Գրում եմ սիրո պատմություններ երջանիկ ավարտով, բայց գիտեմ, որ զույգը եւ հասարակ ընտանիքը երջանիկ է, երբ ամեն օր միմյանց մասին հոգ են տանում ու ճանում են պահպանելու սերը։ Թթվածի նման անհրաժեշտ է, որ միջանցային տարածություն թողնեն, որ հետաքրքրությունդ չկորցնես։ Հոլիվուդյան պրոդյուսերները 2015-ին արդեն գնել են Լյուգանի երջանիկները ընթերցում են և սրճում բեսսելերի էկրանավորման իրավունքը, որ աշխարհին կինոլեզվով պատմեն Իռլանդիայում կյանք վերադարձող ֆրանսուհի Դիաննայի պատմությունը։ Ստեղծագործական անձնակազմը հաստատվել է, թեև ֆիլմի նկարահանումը ընթացվեց COVID-ի պատճառով։ Անիեսը սակայն լիահույս է, որ իր առաջին վեպն այնուամենայնիվ մի օր կտեսնի մեծ էկրանին։ Մեր քննարկումները շարունակվում են, հենց հոգեբան տեսնում ենք, պատկերացրեք ինչքան հարցեր են տալիս նրան։ Շարունակում ենք ներկայացնել նյումեք հրատարակչության գրքերից մեկը։ Երջանիկներ ընթերցում են և սրճում գրքի հեղինակը մի օր որոշում է գրել գիրք կորստի և այն հաղթահարելու մասին։ Սկզբում գիրքը հրատարակչությունները չեն ընդունում արդեն իմացակ, հետո հեղինակ այն տեղադրում է Amazon-ում ու մի քանի օրում վեպը դառնում է ֆրանսիական ժամանակակից գրականության ամենահայտնի դեմքերից մեկը։ Ասա է երջանկությունը ինչ-որ իմաստով։ Եվ քանի որ գրքի հեղինակը մասնակիտությամբ հոգեբան է, գրքի և գրքում արծարծված թեմաների մասին կխոսենք նաև հոգեբանի հետ։ Մեր հյուրն է հոգեբան Իրեն Թայիրյան։ Բարի առավոտ, հավանել եք գիրքը։ Շատ, այո, շատ թեթև կարդացվող գիրք է, բայց նաև հոգեբանական տեսանկյունից եթե նայենք, քանի որ հեղինակը կլինիկական հոգեբան է, առաջին իսկ էջերից մենք հասկանում ենք, թե ինչ կորուստ է տարել մեր գլխավոր հերոսուհին, և այստեղ ունենք մենք երկու պատմություն, Դիաննայի պատմությունը և Դիաննայի տրավմայի պատմությունը։ Եվ եթե Դիաննայի պատմությունը գրքի վերջում
կարող է թվա անավարդ, ձյանայի տրավմայի պատմությունը, մենք տեսնում ենք սկիզբը պրոցեսի, պրոցեսը և պրոցեսի ավարդ, այսինքն տրավման ապրելու ամբողջ պրոցեսը։ Դուք նկատեցիք, որ գրողը հոգեբան է։ Այո, իհարկե։ Եվ նա շատ լավ նկարագրում է, թե ինչ է տեղի ունենում մարդու հետ տրավմայից հետո, ինչ է կատարվում մարդու մարմնի հետ, ինչ է կատարվում հոգեկանի հետ, հուզական աշխարհի։ Մեզ լեզվով կասեք, ինչ է կատարվում այդ կորստից հետո, թե կոնկրետ այս գրքի օրինակում կորցրեց դստերը, կորցրեց ամուսին, տրավմա, դա ինչ տրավմա է նկարագրվում։ Իր համար սա ամբողջ իր կյանքի իմաստի, իմաստից կորուստներ, այո։ Եվ մենք տեսնում ենք, որ նա հրաժարվում է իրականությունից, հրաժարվում է կյանքից, մերժում է կյանքը, և հենց դա է նկարագրված գրքի սկզբում, մեկուսացված է, և վերջում մենք տեսնում ենք, որ նա դադարում է կյանքից հրաժարվել։ Դուք ասացիք, որ ավարտվում է հուզական այդ տրավման, իսկ ինչ եք կարծում, երբ է ավարտվում, երբ համարենք, որ այդ ցավից այլևս բուժված ենք։ Երբ որ դադարում ենք մերժել ապրելը, երբ որ նոր իմաստներ են առաջանում մեր կյանքում, այստեղ շատ կարևոր է, որ այդ ընթացքում մենք նախ մի քանի դրվագներից հասկանում ենք, որ հերոսուհին շատ անօգնական է մինչև այդ եղել և այդ ընթացքում էլ, իրեն դրա մասին ասում են և ծնողները, և հասկանում ենք ամուսինն էլ է համարում իրեն անօգնական, ինչ-որ տեղ անպատասխանատու, և մի քանի դրվագներ կան, որտեղ հասկանում ենք, որ ծանր իրավիճակներում նա ունի խուսափողական վարք, այսինքն ոնց որ փախնի, այո, փախնի ստրեսային իրավիճակներից, այսինքն լուծելու փոխարեն այդ փախուսներից։ Ես լավ ինֆորմացված եմ դեռ նա։ Ես լավ ինտրովերտ եմ արդյոք։ Եվ այս դեպքում եւս, երբ այս ամենը տեղի ունենում եւ ծնողները իրեն ասում են, որ դու պիտի ներկա լինես այդ արարողությանը, սա քո պարտքն է, նա խուսափում է և կարելի ասել ներկա չի լինում, և մենք այստեղ տեսնում ենք, որ հենց խնդիրը այդտեղ է, որ մարդը այդ ադապտատիվ մեխանիզմները չունի, որոնք որ ինչ է լինում ստրեսի ժամանակ, երբ որ մեր իրականությունը փոխվում է, հա, և մենք ստրեսը հաղթահարելուց մեր ադապտատիվ մեխանիզմները միանում են և մենք աճ ենք ապրում։ Եվ այսինքն, եթե մենք չունենանք ընդհանրապես ստրես, մենք ոնց որ տեղում կկանգնենք, չենք զարգանա, չենք աճի։ Մեր տրագեդիայից հետո ապրելու համար, այո, մարդը պետք է գործողություններ անի, չէ՞, ինչ որ աշխատանք բան, այսինքն ապրելու ձեր ասած բանաձևերը, քանի որ մեր երկիրը շատ բարդ վիճակում է և մեզ մոտ լիքը մարդիկ այդ վերապրելու ճանապարհին են, հա, մի մասի մոտ դա ստացվում, մյուս մասի մոտ չէ, բայց իմ հարցերությունը հետևյալն է։ Տեսեք, օրինակ կանայք, որոնց հորթիները զոհվել, նրանցից մի մասը մազերը ներկեց, օրինակ, չէ, վերադառնում է կյանքի և այլն, դու տեսնում եք սոցիումը ոնց է քննադատում միանգամից, այսինքն շատ կարևոր է այստեղ հասարակությունն էլ օգնի, որպեսզի տրավմայում գտնվող մարդը կարողանա վեր հառնել, այլ ոչ թե նրան մատով ցույց տալ, ինչ կասեք։ Իհարկե, այս խնդիրը շատ լուրջ խնդիր է, որովհետև ոնց որ հասարակությունը սպասի, թե մարդը ինչպես իրան պիտի պահի, կարծես որ վերակենդանանումը և ցանկացած, այո, այո, բայց կան մարդիկ, որոնք, որ այսինքն այստեղ չես կարողանել նենց, որ բոլորը գոհ լինեն, որովհետև կգտնվեն մարդիկ, որոնք կասեն, դե ես ինչքան ես դու մնում ես վիճակի մեջ, ի վերջո մի հատ դուրս արի, և կլինեն մարդիկ, որոնք կասեն, որ ես ինչ շուտ սկսեց ապրել։ Բայց տեսեք, շատ մարդիկ նույնիսկ խոստովանում են, որ դրանցից կոմպլեքսավորվում են, այսինքն իրենց բնական ինստինկտը իրենց ստիպում է վերակենդանանալ, որ ավելի բնական է, թե մասնագետներն են դա ասում, բայց սոցիումը նրանց բնական վիճակը, որ շուտ վերականգնում են, մատով են ցույց տալի, այստեղ է խնդիրը։ Իհարկե, այստեղ տրավմայից հետո այդ ոնց որ որ անտառը վերականգնվում է հրդեհից հետո, ոնց որ որ երկրները կարող են վերականգնել, այո, երկրները պատերազմներից հետո կարող են վերականգնվել, նույնքերպ մեր ֆսիխիկան ծանր, անգամ ամենածանր տրավմայից հետո, ինչպիսին օրինակ մեր հերոսուհու տրավման է, կյանքի լրջագույն ճգնաժամներից հետո կարողանում է վերականգնվել, մենք անգամ ունենում ենք հետ տրավմային աճ։ Կարելի ասել, որ մարդը այսպես ներքուս բնականորեն վերականգնում է, իր կոմպլեքսներով ինքը հակառակ ռեակցիայով իրեն իջեցնում է, որովհետև ոնց ասացիք, պատերազմից հետո ծնելիությունն է շատանում, բնական է, հենց էլ ստրեսից հետո մեր
organism e artnanum, uzum e luțel ai fi. Aiu, ciște mer, heresuhin, uzum e pahner de ranit, e fără arten mectari anzi, iran bolora, asumen de herica, vera dar cirke anchin, e ira pahustă Irlandia, a velișat pe aia vorba de neranu, vor voci voc celini, o viran casi. Aiu. Vor ira sucășarune. Aiu, baiți în termin că handipul mi martu, inci ne heta crchi, dar e martnele traumatarat. Հենց դու սկսում ես գալ եւ հենց դու սկսում ես խղճալ ինչ որ մեկին, հենց դու սկսում ես ապրում ակցել եւ հասկանալ, որ ուրիշ ցավել գոյություն ունի, այստեղ արդեն դու այդ քո տրավման հաղթարելու ճանապարհին ես։ Տեսնում ես արդեն իրանք իրար շատ օգնում են։ Այսինքն մենք մարդիկս տեսնում ենք, եթե դիմացին դա կրել է կամ ավելի վատ է, այդտեղ մեզ ստիպում է մեզ ավելի ուժեղ զգալ։ Կարող է ավելի վատ չլինի, որովհետև այդ տղամարդու մոտ լրիվ ուրիշ պատմություններ, հա, եւ բայց ցավի զգացողություն։ Այո, այո։ Նաև ասում է, չէ՞, որ էլ չկան ցավեր, որ մենք չենք ապրել։ Բոլոր ցավերը արդեն մեզ ծանոթ են եւ քիչ թե շատ գիտենք ինչ լուծումներ անել։ Իսկ ինչի՞ց է, որ չենք կարողանում երբեմն իսկապես ուժ գտնել եւ ինչ որ լուծում տալ։ Ինչ է պետք անել այդ ժամանակ։ Իրականում ցանկացած կորուստ, հա, եթե մենք խոսում ենք ցավի մասին, սովորաբար ուրեմն ինչ որ կորուստ է եղել, հա, հարաբերությունների, մարդկանց ցանկացած կորուստ։ Ինքը ունի փուլեր, որով որ պիտի մարդը անցնի, հա, այդ մինչև այդ ընդունումը, որ այդ արդեն չունի դա, սա արդեն կորուստ է։ Տարբեր մարդիկ տարբեր ձևով են անցնում։ Մարդիկ կան կարող են ինչ որ փուլեր ու մի քիչ ավելի երկար մնալ։ Այստեղ շատ կարևոր է, որ մարդու կողքը լինեն մարդիկ եւ առաջին ցանկությունը մեկուսանալու, այս այև ոնց որ վտանգավոր, շատ դեպքերում շատ օգնում է մասնագետի օգնությունը։ Եվ եթե առաջ մեր հասարակության մեջ մարդիկ խուսափում էին այդ օգնությունից, այսօր մենք դեռ հոգեբանի մոտ ինձ ինչ։ Այսօր լրիվ ուրիշ պատկեր ունենք իրականում։ Ինչի համար են հիմա շատ գալիս դեզ մոտ իրեն։ Տարբեր խնդիրներով։ Այդ պատերազմյան տրավմաները շատ են։ Իհարկե շատ են, այդ մինչև այսօր աշխատում ենք, բայց եւ ամբողջ աշխարհով ամենա ոնց որ տարածված խանգարումներից դա տագնապային խանգարումներն են, որոնք որ մեր մոտ է շատ-շատ տարածված։ Այսինքն տագնապային մարդիկ տագնապներ ունեն, հա, ներքին։ Կարող եք 2-3 քանի ձեզ հյուրընկալել ենք մեզ մոտ, մեզ առարկայական խորհուրդ տալ, տագնապներ ունենում են մեզանից յուրաքանչյուրը, կպչուն մտքեր, ասես մտքերով մեկ էլ գրում ենք, վատ սարդոստայնով հյուսում ենք։ Ոչինչ չես ուզում անել։ Ինչ անենք այդ պարագայում։ Հարգելի հեռուստադիտողներ, դուք էլ ունեք այդ խնդիրը, բոլորս ունենք ու երևի թե այս ինֆորմացիոն տերորի մոտ նորմալ է։ Ինչ անենք։ Կիրառելի խորհուրդներ։ Այո։ Փոքրիկ։ Խորը շունչ քաշենք, պատոանից նայենք։ Ռելաքսացիոն տեխնիկաներ իհարկե կան, բայց ոնց որ մենք էտենց տեղային ենք, հա, ոնց որ այդ տագնապահանում, անգամ չգիտեմ, ելույթից առաջ կարելի է հիմա անհանգստություն ունենալ, տեղային կարելի է ռելաքսացիոն տեխնիկաներով հանել։ Բայց ինքը մի քիչ ավելի լուրջ process է, ավելի խորքային, եւ այստեղ պետք է հասկանալ ընդհանրապես տագնապի մեխանիզմները, որտեղից է ինքը գալիս, հա, եւ կարող է մարդակար անի ինքնուրույն, իրականում շատ-շատ ինֆորմացիա կա, հասկանալ, տեսեք, մի քանի կարևոր ֆակտորներ, որոնցից որ կարող է առաջանա տագնապ։ Առաջինը, երբ մարդը ունի բազմաթիվ չլուծված խնդիրներ, հա, որոնք որ ասենց ֆոնային, հա, շարքով կանգնած են, որոնք ֆոնային կան, ինքը չունի։ Իսկ այդպեսին ենք մենք բոլորը։ Այո, իհարկե, իհարկե։ Երկրորդը դա այն գիտակցումն է, որ ես հիմա իմ կյանքում գտնվում եմ այն կետում, որտեղ չէի ուզի գտնվել, այսինքն ոնց որ մարդուն իրավիճակը, իր կյանքի ընթացքը ստիպի ինքը գտնվի ինչ որ միտեղ, որտեղ որ չի իրանի։ Գող չի, այո։ Սա էլի ինչ որ տագնապի խնդիր է, այսինքն տագնապի տակ իրականում մենք ունենք խնդիրներ, հա, որոնք որ առաջացնում են որոշակի մտքեր, որոնցից որ մենք ունենում ենք այդ տագնապը։ Երրորդը շատ են իրականում ֆակտորները։ Շատ, ասես ասեմ, քայլելը, տարական քայլելը, դեռ չենք եկել հոգեբանի մոտ, ունենք տագնապներ, քայլելը օգնում է, լոգանք անելով։ Իհարկե, ֆիզիկական։ Լոգավազան գնալը, չգիտեմ։ Շատ է օգնում, այդ ժամանակ ոնց որ չէ, հորմոնների հետ ավելի շատ կապված, շատ լավ է ֆիզիկական ցանկացած հարաբերնվածությունը, մեծ օգուտ է։ Ռելաքսացիոն տեխնիկաներ, շնչառական, մեդիտատիվ տեխնիկաներ բազմաթիվ կան YouTube-ում, որոնք որ կարելի է անել, եւ շատ կարեւոր մեծ ուշադրություն դարձնել հույզերին, էմոցիաներին։
Երբ որ մարդ հասկանում է ինչ է ինքը զգում, երբ է ինքը զգում, այս արդեն ոնց որ կիսով չափ խնդիրը լուծում է ակնարկներին։ Շատ անգամ չես հասկանում, նույնանում ես քո զգացմունքի հետ։ Լինում է, որ մարդիկ գալիս են արդեն, չգիտեմ, 50-ից 60-ից եւ հոգեբանի կաբինետում նոր հասկանում են, որ կան հույզեր, որոնք իրենք երբեք չեն հասկանում։ Իսկ անկախ են դինում ձեզ հետ։ Մենք հայրս սիրում ենք մեր խնդիրները ծածկադրված անել, նույնիսկ գալ մեր ընտանեկան խնդիրները ֆիլտրեր պատմել այն դեպքում, որ պիտի նրանք իրական ձեզ պատմեն, որպես իրական բուժ։ Նույնիսկ ապրումները։ Դուք ո՞ւմ եք, որ նրանք խմբագրված են ձեզ պատմում։ Կարող է սկզբից այդպես լինի, բայց շատ արագ, այո, որովհետև մարդը գալիս է եւ տալիս է ռեսուրս, հա, ինչ որ փոփոխությունների համար, որոնց ինքը արդեն պատրաստ է եւ ոնց որ ինքն իրեն խապի, եթե անկեղծ չի։ Ինչ կարելի ասել այս գիրքը ապրելու կորուստը, կորուստի ցավը չեմ կարող ասել, դա մեկ անբուժելի է, բայց դրանից հետո ապրելու կարողանալու մասին է։ Այո, այդ գլխավոր մեսիջն է գրքի, որ անգամ այսպիսի կորուստից հետո մարդը կարող է վերականգնվել, ապրել եւ այստեղ նաեւ կարեւոր է, որ նորմալիզացնում է այն ապրումները, զգացողությունները, այնքան մանրամասն է նկարագրում հեղինակը, հա, ինչ կարա մարդ զգա այդ ժամանակ։ Եվ ինչ որ մեկը երբ կարդում է, ով ինքը կորուստ ունի կամ հարազատը կորուստ ունի, հասկանում է, որ սա նորմալ է, որ մարդը զգում է այս ժամանակ, այսպես կարա լինի։ Այդ դեպքում էլ մատնացույց չեն անի մարդկանց, որոնք ինքն իրեն վերականգնվում են եւ այո։ Քանի որ հեղինակը ասում է, որ երջանիկները ընթերցում են եւ սրճում, դուք որպես հոգեբան ինչ կասեք, երջանիկները ինչ են անում։ Ընթերցում են եւ սրճում։ Երջանիկները ինքնաբավ են։ Իրենք միշտ գիտեն ինչ են ուզում, ինչ են զգում, այս շատ կարեւոր է։ Եվ իրանց կյանքի հեղինակը հենց իրենք են։ Դա ամենակարևորն է։ Հավես ձևակերպեցի։ Շատ շնորհակալություն։ Ձեզ մաղթում ենք այդպես խելոքով պացիենտներ, որոնց կարողanak հետ վերել հոգեբանական լավ վիճակի։ Շնորհակալ ենք ձեր օրը մեզ հետ սկսելու համար։ Դե ինչը, մենք զրուցում ենք հոգեբան Իրեն Թայիրյանի հետ, զրուցում ենք ֆրանսիական եւ համաշխարհային բեսթսելեր դարձած շատ հայտնի երջանիկները ընթերցում են եւ սրճում գրքի մասին։ Եվ գիրքը հրատարակել է New Mega-ին, արդեն վաճառվում է բոլոր գրախանութներում, այնպես որ շտապեք ձեռք բերել։ Այո, կարող եք նաև on-line պատվիրել New Mega-ի կայքում, նույն այդ կայքում դուք գտնեք գրքային 6 փաթեթներ, որոնք կարող եք գնել հատուկ զեղչով, նվիրել սիրելի մարդկանց կամ գործընկերների։ Փաթեթներ ունեն հատուկ անուններ, ըստ որի էլ խմբավորվել են գրքերը. կափաթեթ, բժիշկ, ամենագետ, կամք, երազ եւ այլն։ Փաթեթները վաճառվում են հատուկ զեղչված գնով, թե որ փաթեթը ինչ արժեք եւ ինչ գրքեր են դրանք, կգտնեք արդեն New Mega-ի կայքում։